անդրադարձ եղավ համատեղ ծրագրերի մշակմանը երկու նախարարությունների ներկայացվեց այն բնագավառները եւ այն ուղղությունները որոնք մենք նախատեսել ենք երկու նախարարությունների միջեւ հավանության արժանացավ Ղարաբաղի հանրության նախագահի կողմից եւ հույս ունենք եւ համոզված եմ որ իր արդյունքները այս համագործակցությունը կունենա կա երկու բավականին լուրջ մոտեցում այս համագործակցությանը և աշխատանքային խմբերի միջոցով ավելի կոնկրետ աշխատանքներ կատարվեն։